մեծ խնդիրներից մեծ մասը տղամարդկանցից է գալիս, այսինքն, հա, կան լեզվանի աղջիկներ, անհնազանդ, բացառություններ կան, բայց մեծ մասը տղամարդուց է կախված։ Ես նույնիսկ տղամարդուն ասում եմ, մայրդ ու կինդ կռվեցին, ո՞ւմ ես պաշտպանելու։ Ասում ես իրենց հարաբերությունս, այ արդեն սխալ ես ասում։ Հենց պետք է խառնվես։ Մայրը քեզ հարգի որպես իր տղա, կինդ էլ քեզ իր ամուսին, ու իրանք չպետք է ձեզ թշնամացնեն իրար հետ։ Այսինքն դու իրանց կռվախնձոր չպետք է դառնաս, մի օր սրա կողքը պահես, մի օր նրա կողքը, ասես դե ձեր գործն է, գնացեք լուծեք։ Իրանք ամեն օր տան մեջ են, հոգնում են իրարից։ Իսկ դու դուրսն ես, դու գալիս ես, պետք է այնպես անես, որ հավասար ուշադրություն դարձնես, կռիվ չդառնա։ Հեշտ է առանձին ապրել։ Բայց դժվարություններ կան, որ մարդը միայն հոգևոր ճանապարհով կարող է ասել։ Սա է հիմնական բաժանումը։ Եվ ազատության սխալ ընկալումը նաև, որ մենք ազատ ենք ամեն ինչ անելու։ Չէ, դու էլ ազատ չես։ Դու քո ազատությունը սահմանափակել ես։ Ինչքան կարող ընտանիքի մեջ մեկին ցավ պատճառես, խփես, ծաղրես, ծեծես։ Դա ոչ քրիստոնեական ընկալումներ, այսինքն մարդը իրական քրիստոնյա չի ուրեմն։ Ես շատ եմ զգում, որ գալիս են խոյի մոտ, ասում են այո, հնազանդ եմ կամ այո տեր եմ, ու մեկ էլ տես իրար ատելով բաժանվեցին։ Ինչի՞ համար։ Իրար չհասկացան, բա դուք ինչ էիք անում մինչև հիմա։ Դրա համար ասում եմ, այստեղ մենք մեծ բաց թողնում ենք եկեղեցին, որ չգրանցել, կանչել, ստիպողաբար բերել այդ մարդկանց, խոսել հետները նոր, հետո իրանք ինչ կան արդեն իրենց գործն է, բայց դու պիտի իրենց ասես այս մասին, որովհետև մեղքը իմ վրա է նայում, որովհետև ես լավ այգեպան չեմ եղել, իմ ծառը լավ չեմ մշակել, որովհետև ասում են, այս մարդկանց տնկիր իբրև պտղալից ձիթենի քո եկեղեցում, այսինքն կյանք պիտի տաս եկեղեցում, եթե չի տալիս, ուրեմն ես սխալ եմ մշակել։ Նրանց բաժանման գործում ես որ ինչ եմ ասում, ասում եթե դուք իրար հետ կռվեք, հանկարծ մեկը չիմանա, ուղի մոտ, որովհետև ես ձեր երկուսի երեսին սխալն եմ ասել, ձեր ծնողները ձեզ կպաշտպանեն, կվիճեն, հետո դուք իրար հետ կհաշտվեք, ձեր ծնողները թշնամություն կանան ձեր հետ։ Քահանայի հետ ձեր հարցը։ Դրա համար փառք Աստծուն, բոլոր պսակածների հետ մինչ այսօր մտերիմ ենք, գալիս են, խոսում ենք, ինչ խնդիրներ են գալիս են, դրա այս հարցը ոնց անենք, այս հարցը ոնց անենք։ Եվ փառք Աստծուն, որ այդ ընտանիքները պահպանված են։